1991 թվականի օգոստոսին արդեն ակնհայտ էր, ԽՍՀՄ-ի փլուզումն անխուսափելի է։ Ադրբեջանը բաց չթողեց առիթն օգոստոսի 30-ին անկախության վերականգնման մասին հռչակագիր ընդունեց։ Հռչակելով իր անկախությունն, Ադրբեջանը հրաժարվում էր խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդը լինելուց, ինչը նշանակում էր, որ Ադրբեջանի կազմում չէր ներառվելու Լեռնային Ղարաբաղը։ Դա պատմական առիթ էր, որ Արցախն էլ հռչակեր իր անկախությունը։ Այդպես էլ եղավ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ պատգամավորների մարզային և Շահումյանի շրջանի խորհրդի համատեղ նստաշրջան, որում ընդունվեց հռչակագիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակման մասին։ Նագորնո-Ղարաբաղская армянская республика пользуется полномочиями, предоставленными республикам Конституцией и законодательством СССР, и оставляет за собой право самостоятельно определять свой государственно-правовой статус на основе политических консультаций и переговоров с руководством страны и республик. Հրչակագիրն ամբողջովին համապատասխանում էր թե ԽՍՀՄ օրենսդրական նորմերին, թե միջազգային իրավական փաստաթղթերում ամրագրված ժողովրդի ինքնորոշման իրավունքին։ 1991 թվականի սեպտեմբերի 3-ին Ադրբեջանի Գերագույն խորհրդի նախագահությունն ընդունեց որոշում, որով Արցախում նախորդ օրը տեղի ունեցածը որակեց դավադրություն Ադրբեջանի տարածքային ամբողջականության և անկախության դեմ։ Սակայն անկախության հռչակման գլխավոր իրավական փաստարկը հենց այն էր, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը հռչակվում է այնպիսի տարածքներում, որոնց հետ Ադրբեջանական Հանրապետությունն իրավական և պատմական որևէ առնչություն չունի։ Անկախության հռչակագիրն անհրաժեշտ էր ամրագրել անկախության մասին հանրաքվեով, ինչի անցկացման որոշումն էլ ընդունեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդական պատգամավորների խորհուրդը։ 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախում տեղի ունեցավ հանրաքվե։ Արցախահայությունն անկախ պետություն կերտելուն բացարձակ մեծամասնությամբ «այո» ասաց։ Անցած 28 տարիներին աշխարհի որևէ պետություն, այդ թվում Հայաստանը, չի ճանաչել Արցախի անկախությունը։ Հայաստանի դեպքում պատճառը թերևս արդարացված է։